թեկնածությունը որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Մի փոքր կենսագրական տվյալներ։ Զարուհի Փոստանջյանը ավարտել է 1994 թվականին իրավաբան իրավագետի մասնագիտությամբ ՄԻՈՒԹ իրավաբանական ինստիտուտը, 99 թվականից փաստաբանական գործունեությամբ է զբաղվում, 2001 թվականին ԱՄՆ դատական համակարգում փաստաբանների դերը մրցակցային դատավարության շրջանակներում վերապատրաստվել է Ֆլորիդա նահանգում, 2003 թվականին մարդու իրավունքների և մարդասիրական իրավունք խորացված ուսուցումն է անցել Լունդի համալսարանում Շվեդիայում, 2004 թվականին մարդու իրավունքների Հելսինկյան հիմնադրամի մարդու իրավունքների պաշտպանության խորացված ուսուցման բարձրագույն դպրոցն է ավարտել, 2007 թվականից հանդիսանում է Ազգային ժողովի պատգամավոր, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, մարդու իրավունքների և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Զարուհի Փոստանջյանը այդ տարիների ընթացքում աչքի է ընկել իր ակտիվ իրավապաշտպան գործունեությամբ, մասնավորապես 2006 թվականին պաշտպանելով Մատաղիսի գործով ցմահ ազատազրկման դատապարտված անձանց իրավունքները, նրանց ցմահ բանտախցից հասել է ազատ արձակման, որից հետո ես պետք է նշեմ, որ երբ որ մենք իրավապաշտպան գործունեությամբ ենք զբաղվում, բավականին ակտիվ համագործակցել ենք Զարուհի Փոստանջյանի հետ։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո բազմիցս հանդիպել ենք տարբեր քրեակատարական հիմնարկներում և նա իր պատգամավորական մանդատը օգտագործելով այցելում էր այն ժամանակ հարյուրավոր տարբեր քրեական գործերով, տարբեր հանգամանքներում, տարբեր քրեակատարական հիմնարկներում գտնվող անձանց, որից